անել, այդ ինչո՞ւ կարա այդ բանը։ Արի թե մայս շեղվում ենք, միտոկոսով մուծել ենք, չէ՞, այն 6-6-րդ տասնվանի սկսած։ Լսում ենք բոլորիդ։ Բոլորը փողոցից դուրս է գալիս, ձեր հարցածույցը տալիս եք մայթին։ 1 Երկրորդ շակիցով մեքենա ունի, հիմա դուրս բերեք։ Իմ մեքենան չի աշխատում։ Չեք կատարում։ Իմ մեքենան չի աշխատում։ Հրաժարվում եք կատարել։ Ո՞նա ձեր մեքենան։ Ո՞վ է հրաժարվում ոստիկանության օրինակ։ Չեմ էլ ասում ո՞նա։ Դա վանգիս, հա։ Ոստիկանության ծառայողը։ Մի հերի, պարոն մայոր։ Մի հերի։ Դուք եք կապված։ Մի հերի։ Ո՞չ փորձեք բարձրացնել։ Երբեք չեմ էլ բարձրացնել։ Չեմ էլ բարձրացնել։ Հանդես, փորձեք, փորձեք։ Որ ռասի գնա։ Դուք Բրցեք 10 հոգի վերև, 10 հոգի վերև, 10